Արտահերթ նստաշրջան գումարած խորհրդարանի օրակարգը ընդդիմադիրների սրտով չէ։ Նաիրա Զորաբյանի համոզմամբ 7-րդ գումարման ազգային ժողովն իրեն սպառել է ու քննարկելի երկու հարց ունի միայն. Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելը ու նոր վարչապետի ընտրությունը, քանի դեռ գործողը մաս-մաս հայրենիքը չի հանձնել։ Ով ինչ-ինչ ստվերային պայմանավորվածությունները ձեռք բերել իր կիրթ եղբայր Ալիևի հետ, սա պատմական օր է եւ պատմական ժամեր է։ Մենք պիտի բռնենք դավաճան Նիկոլ Փաշինյանի ձեռքը, այլապես մենք կորցնելու ենք Հայաստանի պետականությունը։ Սյունիքից ընտրված իմ քայլական պատգամավոր Արմեն Խաչատրյանն ընդդիմադիր գործընկերներին առաջարկեց մարդկանց ահաբեկելու փոխարեն գործ անել, օրինակ դիտարկող խումբ ստեղծել ու իր հետ Սյունիք մեկնել։ Այստեղից խոսում ենք, բայց 99%-ը չգիտեն, Չուռնուխը որտեղ է, այդ որոտանը որտեղ է, այդ ադրբեջանական պոստը որտեղ է դրված, ռուսները որտեղ են կանգնած եւ ինչ են անում։ Եվ ամբողջ ազգաբնակության մեջ տագնապ եք տարածել այն աստիճան, որ հյուսիսային պողոտայում ապրող ասում են երեկոյան վախենում են տնից դուրս գալ։ Լուսավոր Հայաստանը, սակայն, Սյունիք մեկնելու համար Արմեն Խաչատրյանի հրավերին չի սպասել, մեկ շաբաթ առաջ են մարզում եղել։ Դուք Սյունիք չեք կարողանում գնալ, մենք ամեն օր կարող ենք գնալ Սյունիք, դուք չեք կարող գնալ Սյունիք։ Դե հիմա դուք նկատի ունեմ, դե հիմա… Պարոն Խաչատրյան, խնդրում եմ խանգարեք, պարոն Խաչատրյան, խնդրում եմ ձեզ։ Պարոն Խաչատրյան, դուք որպես Սյունիքից ընտրված պատգամավոր լավ կանեք ձեր մանդատը, վայր դնեք ձեր նախորդ գործընկերոջ պես, դանով ցույց տալով ձեր բողոքը։ Պարոն Մարոքյան, դուք ինչ եք ցածրում, չի կարողացել հասնել Սյունիք։ Պատգամավորը ասաց, որ Սյունիքից է եկել։ Ասում եմ, վարչապետը չի կարող գնալ, լավ չեք լսում։ Հասկացանք, շարունակեք ձեր ելույթը։ Լոր չեք լսում, ինչ եմ ասում։ Վարչապետը չի կարողացել գնա Սյունիք, սրա մասին է խոսքը։ Չի գնացել Սյունիք։ Ես ամեն օր կգնամ Սյունիք, ոչ դու, ոչ էլ որևէ մեկը չի կարող արգելքը հանդիսանալ իմ Սյունիքին։ Ձեր ժամանակը սպառվեց։ Իշխող խմբակցության ղեկավարը վարչապետ Փաշինյանի հրաժարականի հարցն այլևս ժամանակավրեպ է համարում։ Դրա մասին խոսելն էլ անիմաստ, քանի որ վարչապետն արդեն նոր օրակարգի առաջարկել ընդդիմադիրներին արտահերթ ընտրությունների տեսքով։ Ես կարծում եմ, որ օր առաջ նման պահանջ ներկայացնելու ցանկություն ունեցողները պետք է նստեն սեղանի շուրջ և քննարկեն արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին հարցը։ Իմ քայլական պատգամավորների դեմ կազմակերպված վերջին ակցիաներից հետո, սակայն, Էդմոն Մարուկյանը արտահերթ ընտրությունների հեռանկար չի տեսնում։ Վստահ է, իշխող ուժը նույնիսկ քարոզարշավի չի կարող դուրս գալ։ Երբ որ արտահերթ ընտրության մասին խոսում եք, իմացեք, որ դա հղիա արյունա հեղություններով։ Դուք երկիրը տանում եք արյունա հեղությունների, ցնցումների։ Էսա ձեր պատկերացած արտահերթ ընտրությունները։ Մարուկյանի խոսքով հավանական արյունահեղությունը Ռուբեն Ռուբինյանի բնորոշմամբ էլ բարդությունները վերջինի համոզմամբ լուծելի են, եթե նստեն ու քննարկեն դրանք։ Բայց ի վերջո ազգային ժողովի խմբակցությունների մոտ պիտի լինի կոնսենսուս, որ իշխանության ձևավորման միակ լեգիտիմ աղբյուրը ժողովրդի քվեն է, թե ոչ։ Ինչ որ մեկը դա պիտի ասի, իմ քայլը խմբակցությունը կարծում է, որ այո, իսկ դուք ինչ եք կարծում, Լուսավոր Հայաստան։ Բարգավաճ Հայաստան, դուք ինչ եք կարծում։ Սա իր խորհրդարանի տարեվերջյան հիմնական օրակարգին զուգահեռ օրակարգը, որից շեղվելու ու նախագծերին վերադառնալու կոչեր ժամանակ առ ժամանակ անում էին իմ քայլական պատգամավորները, թեև իրենց էլ չէր հաջողվում սեփական կոչերին հետևել։ Մեկ ստիպված էին ընդդիմադիրներին պատասխանել, մեկ էլ իրենք էին նոր մտքեր ունենում։ Օրինակ, ընդդիմադիրներին սպասվող դատաստանի մասին զգուշացնել էր պետք։ Դատաստանը լինելու է դաժան։ Եվ թող ոչ ոք չփորձի իր լակոտի կեցվածքը ընձեռնված հնարավորությունից օգտվի արտահայտի անպատասխանատու ձևով։ Եվ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ այդ լակոտի խոսքին համամիտ են, այս խոսքս նաև իրենց ա վերաբերվում։ Անահիտ Հովանիսյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն Այսօր։